Ինչևէ, խոսում ենք ստեղծագործող մարդկանց մասին, խոսում ենք այն մասին, ինչ է կատարվում Հայաստանում եւ Երևանում, բայց արումի տես, որ հայաստանցիները, այո, Հայաստանից դուրս էլ աշկետ պարգևել մեզ, որ մենք այսօր կարող ենք հիանալ։ Հիանալ այդ փոքրիկ հրաշք, այսօր Հայաստանը եկել հաղթանակած, ու եւս մեկ անգամ մեր հայի անունը բարձր է պահել։ Ոչ շատ պատահական վայրում։ Ինչպես իրենք են ասում, Երագույնը ծածանել է Թուրքիայում։ Իսկ ինչու այս պահին խոսքս կփոխանցեմ, ներկայացնեմ մեր հյուրերին Վանեսա Հովակիմյան, մեր 6-ամյա գեղեցկուհին, որ այսօր մեզ հյուր է իր մայրիկի հետ, որոնք ունեն շատ հետաքրքիր բաներ մեզ պատմելու, որովհետև վերադարձել են հաղթանակով Թուրքիայի Բոդրում քաղաքից։ Լավ ես, Վանեսա։ Այո։ Այո, հետաքրքիր էր Բոդրումում։ Այո։ Հա, ասեմ, որ նա մասնակցել է Little Princess World 2016 մրցույթին, բազմաթիվ անվանակարգերում ունի արդեն մրցանակ, եւ կպատմես մեզ, ինչ էիք անում Բոդրումում։ Բոդրումում մենք անում ենք փորձեր։ Ահա։ Փորձում էիք, որ հետո հանդիսատեսի առջև ելույթ ունենայիք։ Այո։ Իսկ բացի հայերից էլ ովքեր կային այնտեղ։ Կային մոնղոլիա։ Մոնղոլ, ահա, ներկայացուցիչները մոնղոլիա երկիրներ մասնակցում, էլ որ երկիրը։ Կիրգիստան։ Կիրգիստան, ըհը։ Ուկրաինա։ Ուկրաինա։ Շատ էիք ծանոթացել ես բոլորի հետ։ Այո։ Իսկ ում հետ ես ընկերացել։ Բոլորի։ Բոլորի հետ ընկերացել ես, ապրես։ Իսկ բացի այն, որ դուք ելույթ եք ունեցել, ձեր գեղեցկությունն եք ցույց տվել հանդիսատեսին, ինչով եք էլ զբաղված եղել։ Մենք զբաղված ենք նկարահանումներով։ Հա, նկարահանում եք։ Լուրջ գործով են։ Լուրջ գործով են մարդիկ զբաղված եղել։ Իսկ դες էքսկուրսիաներ տարել են, ցույց են տվել այդ տարածքը։ Այո։ Նավով շրջակայել են։ Նավով էլ եք ման եկել, իսկ ինչ եք նավի վրա արել։ Նավի վրա պարել ենք։ Պարել եք։ Երկել ենք։ Երկել եք։ Եվ իսկ դու ինչն ես դրանից ավելի շատ սիրում, պարելը, երկելը կամ օրինակ արտասանելը։ Արտասանելը։ Արտասանելը լես, իսկ կարո՞ղ ես մեզ համար արտասանել։ Այո։ Լե լսում ենք քեզ։ Ծարի մերկ ճյուղին մի տերև է դողում, նրա թացաճկում եղյանն է շողշողում, քամին էլ գնում գալիս, տերևին հարց է տալիս. Ինչ ես այդպես սառել մնացել, քույրերդ վաղուց հեռացել են, չես ուզում նրանց մոտ գնալ, մայր ծառին թողնել հեռանալ։ Ինեսան հենց կոտրեց այն կարծրատիպը, որ գեղեցկուհիները ոչ միայն գեղեցիկ են արտաքնապես, այլ նաև մտոք։ Դե արի այդ կապակցությամբ տեսնենք այն տեսանյութը, որը մեզ համար պատրաստել են այս պահին, իսկ հետո կշարունակենք, կտեսնենք, թե ինչ էր էլ կատարվում Բոդրումում։ Համեցեք։ Фотографироваться.
Я люблю их кормить, играть с ними. Я смотрю мультики, а когда-то иду в интересные развлекательные места. Սենց ապարենք ու շնորհավոր ենք ես մեկ անգամ։ Ապրես։ Շնորհակալություն։ Կես նորանոր էլի հաղթանակներ, էլի սենց լիքը շատ ու շատ հագեր բերես։ Հիմա խոսք ուղենք Վանեսայի մայրիկին։ Այո, մայրիկին Նազենին։ Այ ինձ հետաքրքիր է, ո՞նց սկսվեց։ Ո՞նց եղավ, որ դուք հայտնվեցիք Բոդրումում։ Վերադառնանք մարզային փուլներ, առաջին փուլը որ անցկացվեց։ Վանեսան արժանացավ գլխավոր մրցանակին, Միս Արարատ, ներկայացնում էր Արարատի մարզը, այնուհետև եղավ հանրապետական փուլ, որտեղ ինչպես տեսանյութում էլ արդեն երևաց, արժանացավ Little Princess Armenia 2016 և Հայաստանը ներկայացնելու իրավունք, արդեն դրսում Բոդրում քաղաքում Էգեյան ծովի ափին ներկայացրեց Հայաստանը, մասնակցում էին 30 պետություններ մասնակցելու հայտ ունեին, ուղղակի 22 մասնակիցներ կային այդ ընթացքում։ Իր տարիքային փուլում գլխավոր մրցանակի արժանացավ Արքայադուստր աշխարհ 2016. Իսկ այն ֆոտոները, որ մենք այս պահին դիտում ենք, այդ հենց այս վերջին մրցույթի ընթացքում կատարված այդ ֆոտոսեսիայի տարբեր ազգերի տարազային հագուստներն էր ներկայացված նախորդ նկարներում, սա զուգահեռաբար անցկացվում էր նաև մեծահասակների Princess World և Top Model World մրցանակաբաշխությունները, նրանք շփվում էին երեխաների հետ, փորձի փոխանակում, այո, փորձի փոխանակում, և մենք այստեղ փաստորեն տեսնում ենք, որ նա արժանացել է արդեն շատ մրցանակների։ Մեզ փոքր պատմեք, թե ինչ դիպլոմներ են այս պահին մեր սեղանին, ինչ թագեր են։ Այո, մենք գիտենք, որ ինքը մի հատ մրցանակ չի, որ բերել է իր հետ Հայաստան, երեք մրցանակ։ Գլխավոր մրցանակը դա Արքայադուստր աշխարհ 2000 Ես էլ եմ աղջիկ։ Դու հիմա տղա ունես, Վահակ մեր։ Հետո որ աղջիկ լինի, թող ինքն էլ միսլի։ Հա։ Ահա, սա օրինակ TV Star ցուցադրվող տեսանյութը, հաղթող տեսանյութը, չէ, հետ կդան միանալ։ Չի, չի տանելու Վանեսան։ Ինքը կատական է։ Վահակ ջան, պարզապես ինքը կատական է։ Վանեսան արդեն հավաքեց իրերը։ Ահա։ Թագը։ TV Star 1 դա տեսանյութի համար, այո, տեսանյութի համար, որը լավագույններից լավագույն, որը տրվում էր արդեն տարիքային կապչուներ այստեղ եւ 5 մասնակից արժանացավ այս նոմինացիային, որից մեկը Վանեսան էր։ Ահա։ Եվ սա Արքայադուստր աշխարհ 2016 գլխավոր մրցանակ, որով թերևս պարտանում ենք։ Սա քոնն է, հա, Վանեսա ջան։ Այո։ Եվ թագերը, դու բոլոր այս թագերը փաստորեն կրել ես, հա։ Այո։
Իսկ այս թագերը այլևս իրանն են, հա, մնալու են իր մոտ, թե եւս փոխանցվում են թագերը։ Չեն փոխանցվում, դա արդեն համարվում է իր սերբականությունը։ Տեսնես, ինքը արդեն հավաքածու ունի, ես հուսով եմ, որ ես հավաքածու։ Էլի ուներ հայաստանյան, ուղղակի փոքր էր։ Մտածեցինք մեծերը վերեն հիմնականում։ Եվ յուրաքանչյուր նոմինացիայում հաղթած դիպլոմը այս պահին փաստորեն դուք բավականին ծանր վերադարձել ես Բոդրումից։ Իսկ ես դուր ա գալիս, երբ որ դու դուրս ես գալիս բեմ։ Այո։ Հա։ Այո։ Դու սիրում ես, թե մաման քեզ ստիպում ա, որ դու գնաս մասնակցես։ Ես սիրում եմ։ Սիրում ես։ Իսկ դու օրինակ մամային ասում ես, մամա, ես ուզում եմ ես անգամ մազերս ուրիշ ձև հարդարես, ուզում եմ ուրիշ շորի հագնել։ Ո՞նց եք որոշում, ինչ պիտի հագնես։ Գունավոր եմ ես։ Դու սիրում ես գունավոր լինի։ Այո։ Ապրես, շատ ճիշտ է, որովհետև ինչքան գունավոր ես հագնվում, այդքան քո տրամադրությունը բարձրամիտ լինում, գիտես, ես քո հետ համաձայն եմ։ Նազենի, գիտեք, ես այնպես չի, որ մտածում եմ, որ սա ճիշտ տարբերակ է փոքր երեխաներ, այս օրինակ շատ ժամանակ մտածում եմ, արդյոք դա ճիշտ է, փոքր երեխային բերել, ներկայացնել մրցույթի, չէ, որ մեկը կարող է տխրել, մեկը կարող է հիասթափվել, չգիտեմ, նրանք ըստիս բավականին փոքր են նման միջոցառումների համար, այ ո՞նց եք դուք հաղթահարել այդ փուլը, եթե չի եղել հաղթանակ։ Ուրեմն նախ նշեմ, որ մրցույթը, որը կազմակերպել էր պարոն Խաչատրյանի կողմից, ունի մի շատ դրական, այսպես ավանդույթ ասեմ, թե սովորություն, նրանք հաշվի են առել հոգեբանորեն նաև այն հանգամանքը, որ մասնակիցները երեխաներ են, և ձեր նշած խնդիրը կարող էր առաջանալ, հետևապես բոլոր մասնակիցները գոնե մեկ թագի արժանացել են, որևիցե մի նոմինացիայի, ասենք կարող էր դա լինել Miss Mike, հանդիսատեսի համագրանք, կազմկոմիտեի համագրանք եւ նմանատիպ նոմինացիաներ, գոնե մեկ թագ անպայման դրվել է բոլոր երեխաների գլխին, այնպես որ երեխաների համար սա ոչ թե մրցույթ էր, ոչ թե ինչ-որ լարվածություն էր, ինչ-որ պայքար էր, ինչպես օրինակ մեծահասակների մոտ է լինում, դա ընկերական լուրջ է։ Հա, չէ, այդպեսի խնդիր չկար, թերևս դա ինձ տրամադրեց, որ ես երեխային տանեմ այդ քայլին, այո, որովհետեւ գիտեի, միևնույնն է, նա ինչ-որ պարտվելու խնդիր չի առաջանալու։ Մրցույթում չկան պատրողներ, կան հաղթողներ։ Մոտակայում կան էլ ինչ որ մրցույթներ, որի նախապատրաստվում եք, եւ ի՞նչ է նշանակում նախապատրաստվել, պատրաստականային ի՞նչ աշխատանքներ տալու մրցույթներից առաջ։ Հիմնականում մրցույթներից առաջ նախ երեխաները ներկայանում են 3 համարով, ուրեմն մրցույթն ունի նաեւ դրական մի բան, որ լողազգեստով երեխաներին չի թույլատրվում բարձրանալու, նրանց մանկական այդ հատկությունը պահպանվում է, կոսմետիկա, շպար, ինչ որ չի թույլատրվում օգտագործել, այսինքն մի մանկական այդ բնական, այո, եւ ոչ շինյոններ կամ ինչ որ արհեստական բաներ, բնական մազերով երեխաները ներկայանում են իրենց մանկական տեսքով։ Մրցույթը ներկայացում է մի քանի տեսքով, առաջինը դա ազգային տարազներ, ինչպես մենք նկարներում էլ նկատեցինք արդեն։ Իդեպ նա հակել է այն երեխայի հագուստը, որը Սոֆի Դևոյանի սաներից էր այդ տարազ ազգային։ Հաջորդը ներկայացվում էր ազատ ոչ ռիթմիկ պար, այդտեղ արդեն ծնողին թույլատրվում է ազատ ընտրություն կատարել ջինսային կամ ինչ-որ սպորտային ոճի մեջ։ Ծնողի ընտրության վրա է դրված։ Այո, հագուստները ամբողջությամբ ծնողի հայեցողության վրա են դրված, և երրորդը ոճը դա երեկոյան կամ ինչպես ասում են բալնի, հա, այդ հագուստներ, որի ժամանակ վալս են պարում երեխաները։ Դու պարել ես վալս, Վանեսա։ Այո։ Պատկերացնում եմ, ինչ գեղեցիկ ես դու եղել։ Բոլորը հիացած նայում էին քեզ։ Այո։ Տեսնում ես, Վահակ։ Հրաշալի է, պարզապես։ Եկ մի անգամ էլ այդ թագադրման process-ը անենք, բայց մեր տաղավարում։ Ա, որ պասի։ Համաձայն ես, Վանեսա։ Վանեսա, որ թագնես ուզում այս պահին քո գլխին դնենք։ Սա, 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 այսա։ Խնդրեմ, Վահակ։ Խնդրեմ, բոլորը ծափահարենք, որովհետև թագում օպերատորական անձնակազմին, քանի որ սա հանդիսավոր պահ է ծափահարությունները։ Եվս մեկ անգամ թագադրում ենք Վանեսային։ Վանեսային միշտ մոգնում է մայրիկը, ես առաջին անգամ եմ թագադրում։ Հրաշալի է, բրավո, շնորհավոր քեզ եւս մեկ անգամ։ Բեր մեզ լիքը շատ հաղթանակներ։ Իսկ այս ամսագրի մեջ զետեղված նկարները արվել են հենց մինչ մրցույթը, մինչ Բոդրում մեկնելը, այստեղ Վանեսան դեռևս արքայադուստր Հայաստան նոմինացիային էր միայն։ Ահա։
հետագայում արդեն եթե լինեն նոր ամսագրեր, անպայման նաև կնշվի նրա այս վերջին հաղթանակները։ Այո, ես կարծում եմ ցանկը բավականին մեծ է ու շարունակական կլինի այս տարի ոչ, բայց հաջորդ տարվա նախատեսում ենք նորանոր հաջողություններ հուսանք ունենանք։ Իսկ նրա առաջին բեմելը քանի տարեկանում է եղել։ Առաջինը հենց այդ Արարատ մրցույթ։ Այո, Արարատ մրցույթներ 5 տարեկան էր այդ ժամանակ։ Ահա։ Առաջինը 5 տարեկան էր եղել։ Եվ դուք այսպես պարզապես նստած եք եւ որոշեցիք, որ կարծում եմ Վանեսան ունի բոլոր այն հատկությունները, հա, որ պիտի մասնակցի, ոնց է հա։ Գիտեք, կազմակերպիչները նաեւ մտածել էին, հոգացել էին այդ խնդիրը ծնողների փոխարեն, նրանք իրենք դպրոցներում եւ պարտեզներում եղել էին, ընտրել էին երեխաներ, այսպիսի փոքրիկ թերթեկներ էին թողել ծնողների համար։ Ցանկացած, այո, մենք եղանք ժողովի, ներկայացրեցին պայմանները, ընթացքը, հետագա պլանները եւ ցանկության դեպքում արդեն մենք իհարկե ցանկացանք մասնակցել։ Այդ ամենը թող գա, իրոք, պրոֆեսիոնալ հարթակ, մրցույթային բոլոր իր չափորոշիչներով ու ֆորմատով համապատասխան լինի, արժեքավոր, շատ ուրախ եմ, որ փոքրուց գոնե հայկական տարազը կրել, հասկանալ ինչ են կրում, դա արդեն գեղեցիկ հայ։ Շատ շնորհակալ ենք, շատ շնորհակալ ենք, որ դուք եկաք, պատմեցիք մեզ այն ամենի մասին, ինչով զբաղվել եք ցուցադրություններին եւ Բոդրում քաղաքում։ Ես հուսով եմ Եռագույնը բազմիցս դեռ կծածանվի տարբեր բեմերից։ Վանեսային մաղթում ենք հաջողություն։ Շատ շնորհակալ ենք, որ դու եկար։ Ուզում ենք, որպեսզի քո հավաքածուն գնալով մեծանա, շատանա եւ թագերը էլ ավելի շատ լինեն։ Մյուս անգամ էլ թագերը կբերես, որ այսպես Կենտրոն հեռուստաընկերությունը մեզ այստեղ հյուրընկալելու եւ մեր երեխային։ Շնորհակալ ենք անչափ։ Լավ եղեք։ Իսկ մեր եթերում տեսահոլովակ։